Կենտրոնի ծավան, բարեկամուն կեր մոտիկ հարևան իմ քաղաք Ամեն թաղ ու բակ քեզ նով է ապրում տարին է շարունակ դու իմ տուն Ամենից սիրուն դու միակն ես ում բոլորն է սիրում իմ օրլան Օթևան number one Երևան Երևան Սրտերի աբան սիրահար զույգերի քայլող քարավան իմ քաղաք Միշտ չեր մուտակ բոլորիս հավաքել ես քո հարկի տակ դու իմ տուն Ամենից սիրուն դու միակն ես ում բոլորն է սիրում իմ օրլան Օթևան համար մեկ իմ քաղաք number one Երևան Համար նոր աշունչանի ուղան, ույս եվ ավատ հայության։ Հոսրխության դու ամեն հայի մեջ կաս, մեր սիրելի Ջրվեժն է, մեր քաղաքի ամենաբարձրադիր թաղամասերից մեկը։ Ջրվեժի այս շքեղ առանձնատներից մեկում ապրում է Խապլանյանների սուտասան ընտանիքը։ Նրանք ամեն կերպ փորձում են իրենց հարուստ հարսից թաքցնել այն փաստը, որ այդ առանձնատունը ամենևին էլ իրենց չի պատկանում։ Սիրակ մի հատ կաս Սիրակ, ռադնույլիկ մի բան եմ ասելու, բայց չճղայնանաս, հա? Այսօր առավոտը բաղնիքը մաքրելուց մի ամիտ ձեռս կպավ, հայլին ընկավ ջարդվեց։ Շատ վատ նշան ա, չէ, Սիրակ? Հաստատ Վիկայ պապան իմանալու ա, որ մեր ընտանիքի բյուջեն Հրազդանի ձորից խորը ճեղքվածք ունի։ Ոչ, Սուսան, այդ նշանը, որ հայրոն գալու ա, այդ ջարդած հայլին տենա, ու մեր գլուխները նենց փշրի, որ Վիկան ու Սուրիկը չկարան ես տան մեջով բոբի գալեն։ Դու ավել լավ ա քո վարակույրը կախի, ու հերիքա կռաս, այ կռանդ։ Յա, Էնում տող մածարի զույգ ծաղիկներն են գալիս, ես ձեր ցավը տանեմ։ Վիկա ջան, ես հորդ մեծացել ա, քայլվածքը ծանրացել ա, դարել ես իսկական գայիշնիկ։ Ես թորանս տարել էիք մաքուրոթի, հա։ Հա, Սիրեք ձեզը, այսօր ահագին քայլել ենք։ Գնացել ենք խանութներով, երեխու համար մի հատ նաձ լավ խադունոք ենք տեսել, աչքերներս մնացել ա վրա։ Ուզում ենք նախօրոք առնենք։ Այ Վիկուլիկ ջան, այ Ռադնուլիկ ջան, այ Հղուլիկ ջան, ինչ եք այդքան շտապում բալես։ Ինչ եք այդքան շտապում, կարող այդ նխադունոկի ավելի թազա մոդելու դուս գա միջև երեխեն ծնվյասկան ունես։ Հենա ես Սիրակն էլ կգնակ, Վրաստանից կժելով կբերեն։ Տումբա, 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 կկշեն կբերեն խադունոկ, ինչ ես այդքան շտապում, ծավը տանեմ, Մամ ջան, ես էլ եմ այդ ասում, բայց երկու ոտը դրել ա մի կոշիկի մեջ, ասում ա չէ, այդ եմ ուզում։ Սուրիկ, ինչքան այդ խադունուկը։ Դե մի 400,000, պապ ջան։ Վիկա ջան, դու իմ ապագա թոռների մայրն ես ցավը տանեմ ու քո բոլոր ցանկությունները իմ համար օրենք ա։ Ես հենց այսօր այդ խադունուկի հարցերը կլուծեմ բալես։ Ասենք թե թանկ ժամացույցն է, ծախեցիր ու լապեցինք։ Ո՞նց ես մարսելու այդ, գիտես։ Սուսան, ես 50 տարվա մեջ Սիրակի ստամոքսը ոչ մի պրոբլեմ չի ունեցել։ Ինչ կերել եմ, լավ էլ մարսել եմ։ Պատի ժամացույցի եղածը ի՞նչ ա, չարազի տեղ գնաց։ Հայրոյին խաբելս փյուրքայի վրա մասիսի նկար խուրդելուց էլ հեշտ ա։ Արա Սիրակ, Արս փոխանակ հելեք այդ պարկետները պրպլցնեք, արա այդ հայլիները կրասկեք կրիշելը վակ ջուրը խմեք եկեք նստել եք ձերը, արա ստարը, արա դու գիտեք ժամը քանիս։ Արա ստե է թագանը ժամ ուրը, արա դու գիտես աղբերս նրան ինչ կմ փող էր տվե։ Սիրակ եթե հենց իմը չես ասեմ այդ ժամ ուրը, հետ եմ ոշտի պակուսկի քանդեմ կմ վրը ճռսնեմ, արա էլա։ Հարո ջան, մի բրանկվի ծավը տանեմ, հոտ ու ժաննա դարկը չես, լսի թուրցի ծավը տանեմ, Մենք լավ գիտենք, որ դու ասա Սուսան։ Թվաց,
զարգացած, բանիմաց, իմաստուն, ոսկիտ, անձնավորություն։ Շատ գրագետ անձնավորություն ես, Հայրո ջան, ու բնականա գիտես, որ Եվրոպայում եւ արտասահմաններում կենթանիները իրանց կատարած աշխատանքի համար աշխատավարձ են ստանում։ Այո, այո, իհարկե, իհարկե, այո։ Այսօր առավոտ ժամը 11-ն էր։ Զարթնեցի, դնում կոկուն չի կանչել, մտածեցի, ասեցի, ոնց։ Էս ինչի՞ է սենյակի ժամացույցի կոկուն ինձ չի արթնացրել։ Ասի բարձանամ տենամ ինչա, գնացի, տենամ ժամացույցի վրա մի հատ թուղթ ակպցրած, գրածա վաճառվում է երկու սենյականոց ժամացույց ընդամենը $200։ Հավատացի Հայրո ջան, ասի բարձրանամ մի հատ այդ ծակից նայեմ ժամացույցի մեջ ինչա կատարվում, նայեցի տենամ ինչ, այս կոկուները հավաքվել են վեշ մեշոկն են դասավորում, այն ճամադաններն է սկոչում, իսկ այն հայր կկուն էլ բնի դեմս էս պպզած մանտրաշ ծխում է։ Ուտեղից հասկացա, որ ուզում են արտագաղթեն կկունները։ Ո՞նց թե արտագաղթեն։ Հենց այդպես Հայրո ջան, բա ո՞նց։ Այդ խեղճ կկուն 10 տարուց ավելի ձերտուն աշխատում է, մի կոպեկ աշխատավար չի ստացել։ Իսկ Եվրոպայում կկունները կկու կանչելու համար ժամում 8 եվրո փող են ստանում։ Ռոմենի շլսելին կարա որ դաժե մի ծաղկով գարուն չի գալի, բայց ասել որ կկուն արտագաղթում առաջան կմիլիս որ մոլեսալը։ Նախապես տեսեք ինչ է կանում այդ խարիները, հարդուկեք այդ շորերը, չփխեք այդ դսի արձանների գլուխներն կլվակ ջուրը կխմեք, էլա ապե։ Ես էլա։ Հլա մի ոմ կապը։ Ոս ուրեմն արա։ Գնացինա։ Սիրեք դեդա։ Այս տղան արդեն չափերը անցավ։ Ես հենց հիմա զանգում եմ ոստիկանին։ Սպասիլ աղջիկ, բան չես դու գործվող։ Լսի, լսինա, այս փողը բեկալում ես։ Այն ակվարիումի ձկներին օրը ամեքին 2000 դրամ փող ես տալի։ Արա դրանք էլ հանգր չարտը գաղթեն այդ անեն օվկիանոս մաֆիանոսը։ Հատին $5000 փող եք տվայ ախպեր։ Եղավ։ Եղավ Հայրո ջան, եղավ։ Վիկա ջան, ըստ քրեական օրենսգրքի 406-րդ հոդվածի բալես հոգեկան շեղումներ ունեցող անձնավորությունը, որը հանցագործությունը կատարում, պատասխանատվության չի ենթարկվում։ Սիրակ, չեմ կարում աչքը ծնեմ, հենց աչքերս փակում եմ, Վիկայի հոր ախրանիկները սենց գալիս են դեմ։ Դու Էրիկա կռաս, այ կռախ մար, Էրիկա։ Ինչ Վիկանոս ուրիկը պսակվել են, դու գոնե մի անգամ լավ երաս տեսած կաս։ Ահա, մի անգամ տեսել է, իկը իր Վիկայի պապան մեզ բռնցրեց, ու քեզ տկլորացրել էր, պարել էր տալիս, դու էլ ոչ էիր պարում, ոչ էիր պարում։ Դրա լավը ինչ նաս ուսան։ Շատ խնդալի էր, սիրակ, ինքան խնդացի, իսկ իսկ կյանքում պարելուս չէի տեսել, էնը տկլոր։ Դու ոնց որ 14 տարեկան աղջկա ճակատ ելնես, ռոպե մեկ դուրս ես տալիս։ Վայ, ինում զույգ կարապներն են։ Վիկա ջան, փորդ գնալով մեծանում ա ու զգացում ա, որ պուզատու հարս ես ցավը տանեմ։ Բայց ինչ կա երեխ եք, ես ուշ ժամին հավաքվել եք, ուր եք գնում։ Վիկան սովածացել ա, սիրտը ասետրինայ ա ուզում, գնանք ռեստորան ասետրինա ուտի։ Ռեստորան գնալ պետք չէ երեխ ջան, գիշերվա ժամը 2-ն ա։ Դու գնացեք, հանգստացեք, ես հեսա զանգեմ, այդ ձուկը կբերեն։ Հեսա հարսիս փորի մեջ մի հատ կնենց սեղան եմ գցում, որ թորս մինչև առավոտ քեֆանի։ Մերժեմ ես քո փորին։ Սիրակ, մենք ես անգամ Հայրոյի ձեռից հաստատ չենք պրծնելու։ Որ եկավ տեսավ են տան կոմպյուտերը չկա, ինչ պատասխան ենք տալու։ Այս աշխարհ երեսից shift delete-ը անելու, որ այն ամենալավ խակերն էլ կա չի կարալու հետ բերի մեզ։ Անի թորս չի ծնվել Սուսան, Վիկան ամերիկան ա, մենք էլ Վրաստանը, ոնց ասի տենց էլ պտի անել։ Իսկ Հայրոյին խաբել է, գիտես, Եվրոպայում սուպերմարկետից գողություն անելուց էլ հեշտ ա Սուսան ջան։ Արա սիրակ, արա ստեի կոմպյուտերը ուր, արա սիրակ, արի ստել, արա Հեսագամ խապեմ Հայրո ջան։ Արա սիրակ, եթե հենց հիմա չես ասա վերևի կոմպյուտեր ուր, այդ մեն մաշտից մեջից դանգրետը բերեմ քեզ հանեմ մոթերով այդ տաղա։ Է, Հայրիկ ջան, ցավը տանեմ, ախր դու միանգամից ո՞ր ես տալիս։ Մի հատ լսի թուլցի, ցավը տանեմ։ Այս քաղաքում տենց մարդ չկա, որ չիմանա, որ դու ինչ գրագետ, կրթված,
կարդացած ինովացիոն տեխնոլոգիաներից գլուխ հանող անձնավորություն։ Ինովացիոն? Այո, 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 լսում եմ ձեզ, այո։ Ու լավ գիտես, որ ոչ մի տեխնիկա հավերժ չի ապրում։ Հա որ։ Այո, ես որ առավոտը քնած էի, դուրս ծեցին։ Բացի տենամ 3 հոգի կազմանավտի շորերով ու մասկեկով կանգնեցին։ Ասին բա սանի պիտկանից ենք, եկել ենք պետք է ստուգումներ անցկացնենք։ Ասի խնդրեմ եկեք, ու մի անգամից բարձրացան այս սենյակ, որտեղ որ այդ համակարգիչն ա դրած։ Հենց մտան ներս, նստան դեմը ու սկսան ուսումնասիրել։ Ասեցի տղեկ ջան, ի՞նչ եք անում։ Ասում է, այս համակարգիչի մեջ շատ վտանգավոր վիրուսներ կան, որը կարող բերեն շրջակայքի գլոբալ ու ծայրաստիճան աղտոտվածության։ Ու հենց այդ խոսքի վրա համակարգիչը դրին ու վառին հայրո ջան։ Մտիկն էլ ուզում էր առանքը ճղեր փախներ, բայց բռնեցին իրան է վառեցին։ Դու գիտեր այդ մուկը ծորյազ ուներ, մեկ էլ արդի ցերոս, հիվանդ մուկ էր մեկը։ Սիրեք ձեզա, այն ձկից էլի մնացել, ա։ Ապե լավ, դուք տեսեք ինչ եք անում, ստե տեսեք ինչ կան, լևալուղ, լևացեք ջուրը խմեք, ես էլ ա։ Սիրեք ձեզա, ինձ թվում ա այս տողուն ձեր թշնամիներից մեկն է ուղարկել, որ էսի գիր ձևանա ու ձեզ ոնց կարա վիրավորի։ Չէ, Վիկա ջան, ին նման մեծահոգի ու գտասիրտ մարդը երբեք թշնամի չի կարա ունենա։ Իսկ այդ տղեն 100% ես քեզ ասում եմ, ծալապակ ասա։ Այն այ, հիմա դու կհամոզվես։ 1 2 3 Խնդրեմ։ Արա սիրակ, լսիլե։ Այսօր անպայման շտապօգնություն ես կանչում, ասում ես տելևիզորը, խալաձելնիկը, լվացքի մեքենան, մեկ էլ մուզիկանի ցենտրը կան սրսկեն։ Արա դա հանգուց դրանք էլ չգնենք կոմայի մեջ, վատնան, մատնան, ախպեր մեշակով փողենք տվարա։ Աչքիս վրա հայրո ջան։ Լավ, ապե ես էլա։ Չնչեն Վիկա ջան, կար գավարիցը ռիզոյտատ մալիցով։ Աղջի Սուսա, ես ոնց ա այսօր չես կռում, այ կռապ։ Սիրակ, ես գիշեր ինքան լավ եմ քնել, չես պատկերացնի, որ կողքս Ղարաբաղց ու ախր քաղաքց ու արձանի քերլներ այդ կռվի ձեներից դաժը չեն զարդ։ Ինչ ասում արա։ Յա, յա, այնու միրավը հաջորդներն են գալի, ծավոտ ալ։ Վիկա ջան, ես փորեց ինչի ասենց ուրել բալես, կարող ա թողել ես դրան տանք։ Թորս ոնց ա այսօր լավա քնել։ Թորը չգիտեմ, բայց ես ու Սուրիկը սաղ գիշեր ուրախությունից աչք չենք փակել։ Էդ ինչի, կարող ա էլի խանութում բանման եք տեսել։ Չէ պապ ջան, երեկ գիշերը Վիկայի պապան զանգեց, ասեց, որ մեզ Մալդիվներում թույն ասաբնյակ առե։ 4 միլիոն դոլար, պապ։ Ա, դե լավ էլի Սուրիկ, լավ էլի։ Ախր դու ինձ այս լավ գիտես, որ մորդ մոտ թվերից մի խոս, այ բալամ։ Էսի դպրոցում մաթեմատիկայից թուլ ա եղել, թվերը լսում, թուլնում ընկնում ա։ Լավ, դուք բան արեք, գնացեք, հանգստացեք, ես էլ մտածեմ տենամ որտեղ մի հատ նոր վիլա առնում, որ խնամուս տակից դուրս գամ, էլի տակ չմնամ, Վիկա ջան։ Էլ այդ բայբուշ, էլ, ոնց կլներ մի անգամ Վիկայի սիրտը բան չուզեց, մինել դու գլխիս սարքիր։ Արա հիմա որ հայրուն եկավ, տեսավ ես ձուն ջարդել ենք, ինքն էլ բռնելու ա ու իմ գլուխը ջարդի։ Հայրո ջան, ցավը տանեմ, ախր որ գալիս ես, մի հատ զանգի էլի, կարողա տան համար հաց ա պետք, ձույ ա պետք։ Արա սիրեք, դու թեման մի փոխի, արա, արա ես աղբուրս ձուն ջարդել, եկ արա։ Հայրո ջան, ախր աղբերդ արտասահման մենք ստե, ոնց կարա տես բանալի, ցավը տանեմ։ Արա բոմշը հենց իմ այդ մեն մաշտի սկորուստը բերեմ, արա գլուխը պերվիով տեղից պոկեմ, սիրեք, սո։ Հայրո ջան, մի յոպե, ցավը տանեմ,
Դու գիտես, որ ծվերի մեջ մոլեկուլները շատանում, կլորացվում են ու կլորվեց ընգով կոտրվեց, Հարուջան։ Խոսում է Հավայի, Հարուջան։ Արա սիրեք, դու արդեն գլուխս մաշնի հետևիս ինձելնիկին ես դրա, արա, հետք ով վինդու վլուշկե կը լավ գիտեմ, արա, ես էլի խապելու ես ջեբերը սուղարկ, ես ինձ այդ տղա։ Շրոնց, ես ոնց կարամ ասենք քո նման ինտելեկտուալ ազնվաբարով բարձր IQ ունեցող անձնավորությանը խապեմ, Հայրոջան, չկա տենց բան։ IQ-ն ո՞րն է, ո՞ր։ Intelligence question. Այո, այո, լսում եմ ձեզ։ Բա ոնց կարող է քո նման բարձր IQ ունեցող անձնավորությունը չիմանա, որ յուրաքանչյուր ձվի մեջ ձևավորվում է այդ կենթանու սաղմը։ Արա, բայց դա նույն թվի ձու է։ Ահա, Հայրոջան, դու քո բերանով ասացիր, չէ՞, որ այդ նույն թվի ձու է։ Խաստորեն դրա մեջ տարիներով կյանքա ձևավորվել, դա դինոզավրի ձույա դուրս եկել, հասկանում ես։ Պահել ես տախտա, կաճել, մեծացել ա։ Քո գալուց բուկվալն 2 րոպե առաջ այդ ձումս էս տարախած մեջից էս դինոզավրի ճուտը դուրս եկավ ու թռա, վազա հետևից չբռնեցի։ Ամեն ինչ լսել ենք, դաժե որ տաշած քարը գետնի չի մնում, ախպեր, բայց որ ընդ կերամիկայի ձվի մեջ էս դինոզավրի ձակայն, որը առաջ անգամ էի լսում, այ ախպեր, լավ ապե։ Կոնդը խմիչկա հետը տանում է։ Աղջի, ես նույն իշքան իմ աղբորին այնքան էլ իմն այ համբալի արձ։ Դուք չէ լեզուն երկրներին ես ահաները չկկծեմ կացուստա, կարա։ Սրանն այարը։ Սիրեք ձեզյա, հերիք եղավ, ես հենց հիմա զանգում եմ հոգեբուժարան, թող գար դրան տանեն։ Եթե դուք հանդուրժում եք, ես էլ չեմ կարող հանդուրժամ։ Այդ դիտուր սերը, Վիկա ջան, ցավը տանեմ, բալես, հելա դու փորձի այդ ամեն ինչ մի քիչ ուրիշ աչքով նայես, էլի ասեմ, քիչ էլի, որ չներվանան ես։ Լսիլը սիրակ, այն վերևս սերվանդի մեջ այդ կերամիկայի ձվերի ձելի կա, ախպեր կբերես կդնես խալածելի կտո դրանք սառը մնան, արա չտականան մեջից դինոզավր, մինոզավր, հելյայ ախպեր, որ ես չորը, լավ ես էլա։ Սիրեք ձեզը, բայց ճիշտ ես ասում, որ ուրիշ աչքով ես նայում, շատ ծաղրում է։ Դա, բայց, Վիկա ջան, երբեք հիմնած մարդ որա մի ծիծաղի բալես։ Սիրակ, նորստեղ գործ եմ, անում դեմովս միած սև կատու անցավ, ինչ վատ նշան է։ Դո հերիքա կրաս, այկ կրունք, հերիքա, ինքան նավսեցիր սաղ Հայրենց տունը դադարկվավ, ուրա վիկայի փորներ դադարկվի հանգիստ ավրենք մեր համար։ Յա, էն ու ժառանգներն են, ես ուրի խանդը պագի։ Վիկա ջան, ես փորը ինչ ասենց ուրեն, բալես, կարող ամ մեղույա կծել։ Ուստը մեղույա կծել, այլ ես քանի օրա վիկան է ինձ կծում, նա տադամանդներով հեռախոս ա տեսել, սաղոր ասում ա առետյան։ Ավելի սուրիկ, ախր հեչ որը չես կաշել, էրեխ են ուզում ար, ինչը տապակաս։ Ինչով արնը։ Հավեսով, մնացած փողային հարցերը ես սաղ կլուծեմ, դուք հիմա գնացեք հանգստացեք, ախպեր ջան, ինչքան այդ հեռախոսը։ 10 միլիոն դրամ։ Արդ չկա Վիկա ջան, դուք հիմա գնացեք հանգստացեք, մինչև ես քարտիս վրից փողերը հանեմ մարեմ։ Ես Սուսանն էլ ոնց որ Լևոն Տեր-Պետրոսյանի վարկանի շերնի, անընդհատ ընգնում է, պետք է մի բան մտածել շատ արագ ձևով, մտածի սիրակ։ Սիրակ, դու պատկերացնում ես, որ Հայրոն եկավ, տեսավ հանգարտ տան դաշնամուրի չկա, ինչ կլինի մեր հետ։ Այն իր հակի սուրքիտ կոշիտները հանելու է, 7 տեղից փորը ծակի։ Սուս մնա այդ բայղուշ, հիմա կարևորը Հայրո չի է, այ կարևորը հիմա Վիկայի պահանջներն են։ Իսկ ասենք Հայրոյին խապելը, հայ բուսակ ընդունվելուց էլ հեշտ է։ Մամուկ ջան,
դաշտը մուրնուն արա։ Արա կարող ես ծուրկիտ կոշիկը զանը պոլիսը դիվոտը դես ծակե բոլա։ Սուսան դու սուս, հա։ Արուն ջան, դու մի հատ լսի թուլցի ցավը տանեմ։ Ուզում ես իմանաս ուրա դաշնամ ուրետ։ Հեսա ցավը տանեմ, վեգալ։ Արա ձերս արեմ, սիրեքիսի բաժը կարա։ Արուն ջան, ես գիտեմ, որ դու շատ կրթված, գրագետ, ուսում տեսած եւ սանգվինիկ հանձնավորություն ես։ Սանգվինիկ։ Այո։ Այո, այո։ Սանգվինիկ, այո։ Ու լավ գիտես, որ ճառագայթումից նյութի ամբողջ բյուրեղային մասը փոխվում է, նույնիսկ գենետիկան։ Օրինակ Չեռնոբիլում ճառագայթումից հետո արջի գլխով երեխա ծնվեց։ Մարդը ճառագայթվեց, դարավ ոչխար։ Ո՞վոր։ Այո, այո։ Այո ջան, այո ջան։ Էս քո դաշնամուր կոչվածը 10 տարուց ավել դրված էր հերոստացույցի առաջ։ Ճառագայթվեց, դարավ բաժակ։ Ռուսիդը երթվի արա։ Քո լուսա պայծառ արևով եմ երթվում, հայրո ջան, ինչ ունեմ խախտում։ Արա ամեն ինչ լսենք, դաժե որ ին ջրի բերածը ջուրն է տանում ախպեր, բայց որ դաշնամուրը բաժակը դառնա, առաջ անգամ էի լսում, արա մորս արեմ։ Լավ ապե, դու տեսեք դե ինչ է կանում, ստե ինչ անում, չէ կանում, վերջում չմորանակ ջուրը խմեք, ես էլ եմ։ Հայրո ջան, գնա։ Միկա ջան, Սիրեք ծեծե, ես չեմ հասկանում, դուք ո՞նց եք մինչև այս աֆերիստին հավատում։ Յուրը չեք զգում, ամեն գալուց մի բան ստնից տանում ա։ Սիրակ, ապես դաշնը որը յանի ուրեմ տանում, որ վեկան էսի, կտանը կտեմ ինտեղ կթաղեք հայատում։ Մեկ էլ բան արեք, էլ են ծելևիզրը անջտըց պայեք, որ հանկրծիք կաշվից խոլը ախպեր ջան, Կոսկի մոխրաման չդառնա։ Եղա։ Գնա վիզելը։ Բարո ջան, ամենաշքանը։ Վիկա ջան, եթե դու մինչև հիմա չես հավատում, որ ես տղեն խփնված ածավ տանեմ, ուրեմն քեզ խնդրում եմ, հենց հիմա այս դաշնամուրը վերցրու ու մի հատ վրան լուսնի սոնատը նվագի, հա։ Չէ, փոխանակը ֆանտազիան նվագի, սա ավելի շատ ինձ։ Նոր կուխնյայում կարտոշկա մաքրելուց աչքս կպավ։ Գիտես ինչ երաս տեսա։ Ինչ։ Մթոմ, ես Վիկայի պապան։ Լավ աստրի, սրա կռոցի դեմը առա։ Յա էլ ու կուզատի հարսիքն ա գալիս։ Երեխեք ջան, ուշադրություն մի դարձրեք, ուղղակի նոր Սուսանին այս նոր բիզնեսից եկամուտը ասեցի, չդիմացավ։ Աբջան, նոր աներո չստաննենք, Վիկան ասաց, որ ուզում ենք երեխու համար սենյակ սարքենք, աներես չթողեց խոսքը վերջացնի, ասաց սաղ ծախսերը վերցնում եմ ինձ։ Ոչ, ախր այդ ոչ կլինի, Վիկա ջան, ախր ով ա տեսել, որ ուրիշի սենյակը ռեմոնտ անեն։ Այսինքն ուրիշի։ Դե բան էլի, նկատում եմ, ոչ կարա ախր, քո պապան իմ տունը ռեմոնտ անի, բամուտ չի։ Սիրեք ձեզա, այդ դեպքում ես պապային կասեմ, որ դուք ռեմոնտի ծախսերը ձեր վրա եք վերցնում։ Չէ, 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 Վիկա ջան, չէ, ես այդ իմ կողմից առնվազն անշնորհքություն կլինի քո պապային մերժելը։ Բայց ասեմ, 1001 սրտով անցել է, եթե ուզում ա թողանի, խնդիր չկա։ Եվ դուք գնացեք, երեխեք ջան, գնացեք։ Համար ո՞նց ես չհասցրի, լապատկեմ վախտին շպրտեի դեմքից, որ չկռա իր։ Սիրակ տղա, եթե հայրոն իմանա, որ դու որոշել ես իր աղբոր սենյակը սարքես այտենց ձեցքի խաղա հրապարակ, գիտես մեր վերջին չանել։ Ստիպած ենք ընկնելու ամբողջ կյանքներումս, իրանց համար աշխատենք մաշի միդվեց, հետա ուզածոտ։ Նա թանգստացի հայ բայղուշ, մենք չենք կարա Վիկայի հորը մերժենք, չես հասկանում, քանի թորս չի ծնվել, Վիկան հարբած հարսանիքավորա, մենք էլ թամադան, ոնց ասմա տենց էլ պտի անաս։ Որ ասենք թե հայրոյին խապես ասես Սերգեյ Զվերևը քուչի նվիրված ու հարգված տղա է, կհավատա։ Ատղա, լավա դու կդիկ չես ծնվել, թե թե չէ Սաղինը տես չմերժելով դառնալու իր համաշխարհային զգեստը։ Արա սիրա կարիքներ արա։ Ենդա հայրոնա, դե գնա պատասխանը դուր, ես չեմ գալիս։ Այստեղս ասա, կներես չեմ գալիս։ Տոտե գնա։ Արա, ես
սախվորը սենյակ ես ինչ է կարը, սինակ։ Արե, կես պաղերը ներկելի վրա 50,000 մայդ բողը ինձ սարսայ աղբերս ինչ է կարը, արա է։ Հայրոջան, ու դու գնան չես, ինչ ես տենց շուտ բորբոքվում։ Նա լսի թուլցի, ես կո աղբորը շատ լավ ճանաչում եմ ու գիտեմ, որ ինքը շատ զարգացած, կրթված, ինտելիգենտ անձնավորությունը։ Այո, այո, միանշանակ, այո։ Ու ինքը իր հարստությանը հասել է իր ոսկի մարդկային հատկություններով։ Արի, դու իմ հետ համաձայնվի, որ քո ախպերը շատ ամեղ, մաքուր, անկեղծ երեխա նման մի հատ էակ է։ Այո, այո, իհարկե, այո։ Բա հիմա դու ինձ ասա, Հայրո ջան, որ մի երեխուն բերես մտցնես այս սենյակ, որ չուրախանեմ։ Այս սենյակը, ասենք, լուգո երեխու երազանք է, իր կրավաթով, իր կուկլեքով, իր խաղալիքներով, իր կոմպյուտերով, իր հեռախոսներով, դու քանի որ քո ախպերը իմ համար շատ լավ շեֆ ա եղել։ Ես որոշեցի իրան որպես նվեր, այս սենյակը իր սրտով ռեմոնտ անեմ, այո։ Ապրի ստաղպեր, որ աղբորը սենյակը ռեմոնտ ես արել։ Բայց գիտես չէ, որ ես էլ նենց անկեղծ, ազնիվ, մաքուր, այդ էց ազնավորություն եմ աղբորս նման, էլի։ Այո, այո, իհարկե, այո, ես ունեմ շարունակեք, այո։ Մեկ էլ այդքան բանը, որ արնես, ես որ կարաս էլ գործմորս չանես, ոչ մի բան չլվաս, ջուրը չխմես, հեղա, մեկ էլ, սիրակ, եսի մեկալ եմ էլի աղբեր, ես դսում ա ինձ պեսան, հա։ Բաղութ Հայրո ջան, որ ուզում ես մեկալ ծավոտ տանեմ, ու Սիրակ ձեզա, չէ ասկացա, այս իմ ապագայրը խուխաղալիքը տարավ, ասա թա բերի, թե չէ ես եմ ասելու։ Վիկա ջան, ծաղալապակաս մարդկանց մոտ, մի քիչ մանկամտությունը շատ էլի, իրա ձեռից որ այդ խաղալիքը վերցնես, իրա ոնց որ երեխու ձեռից վերցնես, ինենց ասկսելու լացել, որ ձենը չեն կարող։ Սիրակ, լսիլ է, ապե կարամ եսի դնեմ խոսքի այսի վե կարամ էլի։ Այս հենց լրիվ երեխայա, Նիկա ջան, հենորներ չիշիկ էր ավել տակը։ Սուսան, երջանի կորերը կամաց-կամաց մոտենում են, հեսա հենց թորս ծնվում ա, իրա հետ ծնվում ենք նաև մենք։ Կարելի է ասել, որ սկսվում է վերածննդի դարաշրջանը։ Միքելանջելոյի նկարներ, Ռոդենի քանդակներ, Դա Վինչիի որմնանկարներ, հեռախոսներ։ Սիրակ, դու սապրաշա ես, որ մենք շատ վատ վիճակի մեջ ենք, Հայրուի տանն էլ ինչ կա չկա ծախեցինք կերա։ Մի օր կբռնվենք, այդ կերածներս կլի ջրի երես։ Բայբուշությունը բռնեց այդ կռռան։ Երիկա կռասոլի։ Չնայած այսօր կարաս արխային կռաս, որովհետև Իկան ու Սուրիկը գնացել են որանց տուն, մինչև իրիկուն ընդ են մնալու, ինենց որ մեզ ոչ մի վտանգ չի սպառնում։ Հայ, կարամ արխային կռամ, ուրեմն կբռնվենք, կնգնենք կողմաս հաստատ, հաստատ Շամշանի ձեռով ենք մենք բռնվելու, հաստատ նկարվելու ենք, մենք կբռնվենք, մեզ կտանեն կգցեն կակեպի պատվալները, մեզանից կսարքեն թթու, վերջում են միած ծանր քար կբերեն այդ թթվի վրա կտրում։ Արա սիրակ, արա սփոխանը գործմրցանը կարեկին ուստի կոֆե, խմում այդ տակը։ Հայրո ջան, ես կոֆե չի ցավը տանեմ, ես մի քիչ առաջ ես ու Սուսանը գարաժները լվացել էինք, հիմա ջուն ենք խմում։ Ապել նա դե Հերիկա ուղեղս լվաց, այսօր դուք էլ լվալու բան չունեք ստեր, նայեք ինչ եք անում, այսօր ընկերներիս հետ ես եմ ստեր լվաց կանում ու միջև առավոտ, բերում եք ապեր սեղան եք գծում, հացն եք կտրտում, խորովածը, քյաբաբը, խաշլամ են բան, էլի ասկցեր արաղը շատ, հեղա բարա։ Ոնց ասես Հայրիկ ջան, բուծից ձել են։ Եսի տնայ ապեր, կենեք ապեր գնաց։ Այդ բռնվելու ենք մենք, Հայրո, թե դուք ինչի որոշեցիր ընկերների հետ լապեսը։ Սուսան, այս Հայրոյ ընկերները ոնց որ նորընտիր դեպուտատներն են, այդ ինչ ուտել են ուտում։ Սիրակ, էդ հլը լավ ա,
Բա դու տենաս ոնց են խմում, ոնց որ անտերները բուգատի մատորը լինեն։ Սիրեք ձեզա։ Դու կարաս կանգն ես ուրի։ Սիրեք ձեզա, ես ինչ խնջույք ա ես տանը։ Հերիք չէ ավերիս տելի եկել ա, մի հատ էլ ընկերներին էլ ա բերել։ Ոտ կբացատրես ես գժանոցը։ Այո, շատ ճիշտ նկատեցիր Վիկա ջան, իրոք որ գժանոց ա։ Դե գիտես, գոյություն ունի դպրոցական ընկեր, մանկության ընկեր, բանակի ընկեր, գործ ընկեր, իսկ սրանք հայրոյի խենթ ընկերներն են։ Գժինում ա մի բան է, էլի։ Սիրեք ձեզա, դու պատրաստում ես էլի ես սա խանդուրժ ես։ Ես չի կարա շարունակվի, ես հիմա կզանգեմ պապայիս, թող գա սրանց տեղ դուշը։ Մի զանգի Վիկա ջան, պետք չի։ Իմ համբերության բոճկեն արդեն լցվել է, իրոք։ Ես պատրաստվում եմ հայրոյին ու իր այդ խենթ ընկերներին մի հատ լավ դաստում։ Լավ կլինի բալես, դու Վիկային վերցնես տնից դուրս գաք։ Պետք չի, որ Վիկան այս հղի վիճակում տեսնի, թե հերդ ոնց ա դրանց փորը թափում, աղիքները քարկապկծում, կախում պատալոգից։ Գնացեք երեխեք ջան, աղիքները դա հաճոտ ա, զզվելի բաներ ա, էլի պետք չի, որ էլի քեզ դրեցիր բանդամի տեղ այ գոր Վարդանյան, ոնց ես հետաքրքիրա սրանց հանելու տնից։ Տեսակ տենաս, Սուսան, ոնց։ Անաս սիրեք, կնգտեսը թո ես սեղանի ծերինս տաս տղեքի առաղը տարվծնի արա։ Որ տղեքի հայրո ջան, են որ մի քիչ առաջ քեզ քրֆեցին։ Երդ մի դիանը։ Քո ազիզ արև հայրո ջան, խորովածը որ դնում էի դեմները, այդ ժամանակ քրֆեցին։ Սուսան, արի ես տանից գնանք, թե չէ Գյուրգյուլի պայեք դառնանք, ծավը տանեք։ Սիրակ ջան, դու գնա, ես հետո կգամ, շուտվանից բայվիկ չեմ նայել։ Ինչ կգամ ես։ Այ մամա ջան։ Սիրակ ձեզա, հասկացանք սաղին շանորն ես գցել, բա Սուսան ձեի աչքի տակը խեակ կապուտ։ Վիկա ջան, երբ որ ես կատաղում եմ, իմ աչքի առաջ Սևանում ա, երբ որ Սուսանն ա կատաղում, իր աչքի տակ կապտում ա։ Սուսան հլ է կատաղած ես։ Հա, ահա ո։ Սուսան, մի լարվի, կենտրոնացի, կես պինտ պահի, պատրաստ ես։ Հայ Սիրակ ջան, ես անգամ կրելու եմ անցնեմ հաջորդ փուլ։ $1,000 Հանգիստ, չընգնես, չընգնես, մեջքը ուղիղ, կուրծքը դուրս, ապրես, $5,000 Հանգիստ, հանգիստ, այդ ենց ապրես, ապրես, արդեն սովորում ես ոնցոր։ Ուղիղ, Սուսան։ Այ, պայ։ Ուղիղ, ուղիղ, ուշադիր, $10,000 Լավ էլի, Սուսան, ես դու գնալով հետ ես սովորում, աղջի, չեմ հասկանում։ Ես ենց ոնց կլնի, անցալ պարապունքին մինչև 20,000 ձգիր։ Եվ որ հիմա դու սենց վրազ են գնում ես, բա որ միլիոնատեր դառնանք, այդ թվերի հետ ոնց ես յոլա գնալու։ Արի, արա Սիրակ, արա սկես դրերջների պատգամավորի տեղ արա։ Ինչի համար Այրո ջան։ Արա սաղարը պարապ վրվրում մետ գորշ չէ կանում արա։ Արիկ ջան, ոնց ասել ես տենց արեմ, ծավը տանեմ, պատվալը մաքրել ենք, ջուլանը մաքրել ենք, հայատի ծեխերը մաքրել ենք, խալադելնիկը մաքրել ենք։ Մալանդես, դե իմ էլ ստեի ոտը մաքրեք։ Այսինքն։ Այսինքը սաստավիտ հավքում ես ուստեից սպիսատ ես սրնում մի շապատով, ես ու մանանս տեկ գորիսի արդար մեղրամիս պտնի հանցիսնեք, չէ ասիս։ Մել ամապը ձեզ 70 վարկյան ժամանակ, միջև հանվեմ ստը չլնեք, էլ ամարա։ Գնացիք հավ։
Հələ մի օր դիտաջան, մի հատ դիմատի ներս։ Ինչի՞ սիրեք ծեծը։ Հələ մի հատ պատմի տենանք, բալես, ո՞նց անցավ լողանալը։ Նորմալ, շատ լավ։ Միկա ջան, բալես, ջուրը սառնե՞ր թե տաք էր։ Իհարկե տաք։ Դմերը ո՞վ է սառը ջրով լողանում։ Պապս, Վիկա ջան, պապս, շատ հետաքրքիր մարդ էր։ Ձմերը տունը սապոնվում էր, հետո տունից դուրս էր գալիս, գնում էր պարզիչ պարզաճաշում գալիս էր։ Սիրեք ձեզ, սպասի մտնամ սենյակս փոխվեմ, հետո կպատմես, հա պապիկի տան հավանական նարկածները։ Իսկ մի հապես, սիրեք ձեզ, ես ի՞նչ ձեզ նրա ներսից գալիս, ոչ էր մարդ կա ներսով։ Հայոց երկնքով անցեք, թավքեր սիրուն։ Այս ենց երկեր էր սիրում, պապս երկեր լողանալուս միկա ճան։ Ենցի գոսկի, ենցի գոսկի, ենցի գոսկի, բալա, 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 բալա։ Բայց ոնց եմ ներսը մարդ կա։ Լսի, լավ, ճիշտ ես ասում, քո սենյակում մարդ կա։ Հաշվի առնելով, որ դու գալի ես, բալես, մենք չէինք ուզում քեզ դրա մասին ասեինք, բայց քանի որ դու ինքդ լսեցիր, արդեն իմ աչքունի թաք ցնելը։ Վիկա ջան, այս տանը հոգիներ կան, բալես։ Հա, ճիշտ է։ Ինչ հոգիներ, սիրեք ծեզը։ Շատ չար ու վատ հոգիներ։ Այս տան նախկին տերը, Վիկա ջան, եղել է շատ բացասական անձնավորություն, իրանից միշտ դուրս է եկել բացասական էներգիա։ Իրա մահվանից հետո այս տունը պատվել է շատ չար ու բացասական հոգիներով, բալես։ Բրս հոգիներ են, բալես, ահա որ աուրա է տիրում։ Սիրեք ձեզը, այս այն խփնված հայրոն չէր։ Ինչ հայրը, Վիկա ջան, ինչ հայրը, բալես, այսի են առաջվա տանտիրոջ հոգիներ, իսկ այդ տանտերը եղել է հայրոյի հերը, հայրոյի հերը իրար շատ նման են, շատ են, ոնցոր կետից ընգացում են, ես կեզ ոնց բացատրեմ, որ դու հասկանաս, ասենք հայրոն ու իրա հերը ոնցոր ասենք iPhone 4-ը ու iPhone 4S-ը, հասկանում ես, նույն բանն է։ Չտես արս պիտակ պրոստինը վրեն կցած էլ, հոգին ոնց հալումը տենց հալում էլի։ Սիրեք ձեզ, ես ոխում եմ։ Մի վախի բալես, ծավը տանեմ, ես արդեն այդ հարցերի մասին մտածել եմ, մի քանի հատ մոմ թափողների հետ եմ կապնվել, որ կան դրանց հավքերն ու թափեն ես տնից, ուղղակի այդ ընթացքում, բալես, մենք պետք է տնից դուրս գանք էլի մի քանի օրով, որովհետև վտանգավոր աստեղ մնալը, դու հիմա գնա Սուսանի շորերից մի բան հագի, սուրիկին վերցրու, գնասը ձեր տուն։ Գնա, գնա ցավը տանեմ, ապասն է։ Գնա, գնա մերնեմ ջան։ Վիկա ջան, այն փորիկներովից բացի ինչ ուզում ես հագի։ Դու ինչ ես Սիսանցու սառած հայացքով վրես նայում աղջիկ։ Գնա դու էլ մի բան հակի վրա չորկցի, հելենք այդ ընկես տնից։ Դե չէ հեսա հայրոյի զանգը տալու է դասամիջոց առնելու, դուրս գա ու մեզ էլ է կանչելու այդ բաց դասերի մասնակցությանը։ Խոտը թրաշի, Սուսան, խոտը, խոտը։ Այ տղա, դե ինչի այդ գազոնակասիլկեն ծախեցիր, որ այսօր են գնենք, հա՞։ Ծախեցի, որովհետև Վիկայի սիրտը վիզիտելի չարազ էր ուզում։ Չարազի վրա էլ աերոպորտի գները դրել ու ծախում են։ Ոնչի մենակ չարազի վրա, նոր տարու դեմ գները, որ կրակում են։ Ես չեմ հասկանում, այ մարդ, ես երգիր ա թե դյութի ֆրի։ Ուրցիտե, կյանքներս կերավ արունես խմեց։ Յա։ Այ։ Ենում թագաժառանգի ծնողներն են գալիս, մատ շատ գեղեցիկ անծանոթ աղջկա հետ։ Պապջան ծանոթացի Մոնիկանա, Վիկայի պապայի ամենամոտ գործընկերոջ աղջիկնա, հետևաբար Վիկայի ամենամոտ ընկերուհին։ Շատ հաճելի է, Մոնիկա ջան, բարով ես եկել Սիրակ Խափլանյանի անսահման տիրությունները, որը նման է ճառագայթի, ունի սկիզբ, բայց չունի վերջ։ Ես հուսով եմ, որ դու այս շոգեղ առանձնատանը, որը արժի 5 միլիոն դոլար, քեզ կզգաս որպես քո տանը։ Բարով ես եկել։
Շնորհակալություն, պարոն Խապլանյան, ես շատ զգացված եմ։ Սիրեք ձեզ, իմիջիալոց Մոնիկայի ծնողները գնացել են Դուբայ իրենց նոր հյուրանոցի բացմանը, ու ինքը մի շաբաթով կմնա մեր տուն։ Այսինքն, ոնց մի շաբաթով։ Ինչի՞, ինչ-որ խնդիր կա։ Չէ, ոչ մի բան չկա, Վիկա ջան, ուղղակի մտածում եմ ինչի այդքան քիչ։ Ինձ մոտ հյուր գալը մի շապատով էդ նույն բաննա, ինչ գնաս լաս վեգաս, մի ժամով կոֆե խմես ու հետ կաս։ Ես աղջիկը չի ասցնի մի շապատում իմ ես բոլոր տիրությունները ուսումնասիրի ու վայելի։ Բաղջան, երկար մնալը մի ուրիշ անգամ, ես հիմա տանեմ երեխեքին տեղավորեմ, դուք էլ տեսեք ես պատմության մեջ ոնց եք տեղավորվում։ Գնացեք բալես, գնացեք, մենք մի բան կմտածենք, գնացեք ես ձեզ։ Լավ էլի սիրակ, ինչ ես անում։ Ախր որ հայրոն եկավ, տեսավ իր տան անծանոթ մարդ ապրում, կբռնի քեզ էլ կսարքի անծանոթ։ Այնքան կսխկի, որ սենց նայենք չենք ճանաչի։ Երիկա կռաս այդ բայղուշ։ Քանի թորս չի ծնվել, Վիկան հարգայինն է, մենք էլ մանր մունր բիզնեսա տերերն ենք։ Ո՞նց ասում ես, տենց էլ պետք է անեն։ Իսկ հարուին խապելը Open Vector-ի զապչած ճարելուց էլ հեշտ ասուսակ։ Արա եթե հենց իմը չես ասենք, կողքի սենյակի աղջիկով են անցանը, զողիկը խմելու սրտի տաղմետ խմեմ, արա։ Արա ջան, դու թապ տված շամպանսկի չես ցավը տանեմ, ինչու ես պրպրում։ Մի հատ լսի, թուլցի, կամ թուլցի լսի։ Ես գիտեմ, որ դու շատ մեծ արուստ, մեծ արգո, գրագետ ու բիզնեսից գլու խանող անձնավորություն ես։ Այո, այո, լսում եմ ձեզ, այո, ասեք։ Ու դու շատ լավ գիտես, որ երբ գործատերը չի հասցնում իր գործերը անի, ստիպված կողքից նոր աշխատող ա բերում։ Ձեր տունը շատ մեծ է, հայրոջ, մենք չենք հասցնում գործանենք, ու դրա համար նոր աշխատող ենք բերել։ Ու այդ աղջիկը քո տան նոր աշխատողն է։ Որ իմ աշխատողն են, չի հարցակվեց մեր ես այ աղջիկը։ Բա հայրոջ ջան, հենց իր պարտականություններ քո ունեցված կհսկելն ա, պաշտպանելն ա։ Ես իրան ասել եմ, որ հանկարծ տենաս օտար մարդ ա մտնում տուն, քցիկ հացու տակ։ Դե ինքը չի ճանաչում, բա ինչ աներ։ Հլը հոժարեղի, որ սաղ սալամատ կանգնած այստեղ, հայրոջ ջան։ Ինքը մենակ վնաս չի տալիս այն մարդկանց, ովքեր տուն մտնելուց ասում են գախնի պարոլը։ Այո, այո, ի՞նչ պարոլ։ Խոսքի, ես մռութ տարական եմ։ Ես մռութ տարական եմ։ Ես մռութ տարական եմ։ Ես լավ, ապա դե դուք տեսեք ինչ եք անում, ստենք հավաքրտեք, հասմաս կերեք, լողացեք, գետը կտրաժմեք, այդ ջուրը կխմեք, եղավ արա։ Պատիճի մրուտ տարական, այլ ոչ թե խելապակաս բիզոն կամ հավասար գիներներ։ Սիրեք ձեզյա, դու գիտես, որ Մոնիկան սենյակում քնած ա եղել, այդ աֆերիստը մտել ա ու իրան վախացրել։ Գիտեմ, Վիկա ջան, ու կակրաս հենց այդ առիթով մի քիչ առաջ հայրոնց տեղեր ու ինձանից ներողություն էր խնդրում դրա համար։ Մոնիկա ջան, հազար ներողություն եմ խնդրում մեզ ամեն ինչի համար, ուղղակի այդ տղեն գիժա, մի կան քեզ կբացատրի, աղջիկ ջան։ Կներես, հա ջանը։ Սիրա, հլը մի նոբը չխպես, ես մռութ տարական եմ, ես մռութ տարական եմ, եղա։ Լավ, ոնց կասես։ Ապը մորըց ասեմ, այդ հայատի ձները կմաքրեք, է լավ արա։ Ինչ ծուն, հայրոջ ջան, հիմա անձրև ա գալու։ Ապը չի այդ գրկրում, այդ անձրև ա կմաքրեք, արա կարևոր մաքրեք, մաքրեք, ջան։ Ուրեմն ժամանակ չունեմ, Մոնիկա ջան, Վիկան քեզ կպատմի մեր մռութ տարականի պատմությունը։ Արուբա ջան, աղբերս համբերի, բան չմնաց, բարդքդ կտամ, մի ամսից։ Ահա, բան չմնաց, հլը մի հոպը երկրորդ զանգա գալի։ Ալո, հա Գագ ջան, բան չմնաց, աղբերս, հեսա շուտով պարտի կտամ, հլը մի հոպը երկրորդ գծով զանգա գալի։
Հալո։ Հա Հարութ ջան, ախպերս։ Բան չմնաս, մեռնեմ սրտիդ։ Ախպերս, ինչի ես քրֆում, ասում եմ, բան չմնաս, մի քիչ համբերի կտամ էլի։ Մի ռոպե, այն երկրորդ գծով զանգում են։ Արադիկ։ Դե ասա, հեռախոսս խի միացրի արա։ 4 ամիս անջատել էի գլուխս խախանդի մամար ապրում էի։ Չնայած եմ հույս ունեմ, որ ես իրաց փողը պետք տամ։ Սիրակ ջան, հեսա որ երեք են ծնվի, Վիկայի հերը այդ ահռելի գումարները փոխանցի մեր հաշվին, ի՞նչ ենք անելու։ Փախնելու ենք գնանք, չէ՞։ Սամաչում Սուսան, փախնելը որն է, թռնելու ենք ստուզ, թռնելու։ Ի՞նչ։ Վայ։ Յա, այնում թորաբեր հարսիկն է գալիս։ Վիկա ջան, ախր ես չեմ հասկանում, այս փորդ ինչի՞ ասենց ուռեր, հա։ Դրա մի քիչ դաստիրակի, չի կարելի այդքան ուռել։ Շատ ծիծաղալու էր Սիրակ ձեզը։ Ուզում ես մի հատ էլ ես ծիծաղալու բան ասեմ։ Դու գիտես, որ հղիության ընթացքում պետքա որակյալ երաժշտություն լսես, որ երեխեն զարգանա։ Հա, ինչի՞ չգիտենք։ Ես որ հղի էի, Գուսան տոտիկ էինք լսում։ Չուկ-չակ-չարակ-չակ, գնացքն է սլանում, չուկ-չակ-չարակ-չակ, ճանապարհ։ Ճանա է։ Իսկ ես ի տարբերություն քեզ Արտա Թուջբաջյան եմ լսում։ Սիրակ ձեզա, կզանգես կամ երկու ժամ նվագի։ Ախր Վիկա ջան, դու գիտես այդ ինչ թվերի հետ է կապված։ Ի՞նչ թվերի։ Մելքի, շատ մելքի թվերի հետ է կապված, Վիկա ջան, դու գնա հանգստացի բալես, ես կզանգեմ, կգա կերկի քո։ Ուրումի օին բացություն մտածում այս աղջիկը։ Սիրակ, հլսի, այդ Արտա Թուջբաջյանը Զավեն Բոյաջյանի ախպերն է։ Ա, դե զզվում ես։ Ոնց եմ զզվում ես ես հարուստներից, այ մարդ, ոնց եմ զզվում։ Ասա ուզում ես լսես ինտերնետից քաշի լսի էլի։ Չէ, պարտադիր ինձ պետք է քաշի։ Բայց ոնց որ հորոխոր տղան էր։ Ես տենց եմ լսի։ Երևի։ Սիրակ ջան, ասենք թե այդ փողոսկրի շախմատի քարերն են տարար ծախեցիր Թունջբոյաջանը եկավ երկեց։ Բա որ հայրոն գա, դու ի՞նչ ես երկելու։ Էլի կռոցը սկսար այդ դիջեյ ագրավ։ Քանի թորս չի ծնվել, Վիկան իշխանությունն է, իսկ մենք լրատվամիջոցները։ Ոնց ասի, դենց էլ պետք է անենք։ Իսկ հայրոյին խափելը այդ ծովագյուղում ծեծ ուտելուց էլ ավելի հեշտ է։ Ես ամեն ինչ պլանավորել եմ, դու ուղղակի ինձ պատի գրած արա, Սուսան։ Սիրակ, եթե հենց իմը չես ասեն ախպորը շախմատի փողոսկրուց քարերն ուրա, ակնճներդ կներեմ սարկեմ բոժոխարով։ Գերել ենք, Հայրո ջան։ Ո՞նց գերել ենք, արա կարող ես ասել ձեր գլուխներին ուտեմ, արա։ Հայրո ջան, մի հատ լսի թուլցի բան եմ ասում։ Ես գիտեմ, որ դու շատ զարգացած, կրթված, ինտելեկտուալ ու գրոսմայստեր անձնավորությունես։ Գրոս։ Այո, այո, լսում եմ ձեզ, այո, այո։ Ու համոզված եմ, որ դու շատ լավ շախմատ խաղալ գիտես նաև։ Այո, այո։ Ոչ, ես շախմատ խաղալ չգիտեմ։ Բայց գոնե գիտես, որ ասենք շախմատ խաղալուց մեկը մյուսի քարերը ուտում են։ Ոչ, չգիտեմ։ Այսինքն հիմա որ ես քեզ ասեմ, այդ քարերը խաղալուց կերել ենք, դու կհավատա՞ս։ Իհարկե ոչ։ Դեպքում Հայրո ջան, ես քեզ կասեմ իրականությունը։ Իրականում իրականում այդ քարերը տղես Սուրիկը ծախելա գնացելա կազինոյում կրվելա դրա փողերը։ Ես հաբա կարողա ես ինքը այ այտենց բաներ այո ջան։ Ո՞նց դե արա տարը կերել ալիստե լեզ դու կո հաբա լավ բրցան Սուսան։ Այ տղա ինչ լավ բրցակ, բա դու հայր ես, թու քո պարիկի։ Սուսան, թող մի քիչ էլ ինքը իր ականի գերեխու մասին մտածի։ Հերիք եղավ, փոլ եղավ արդեն, այմար, ծրիակերի նման նստելա վզիս։ Զզված են ոնց ձեռը արդեն ծածկ ճղված։ Ճղված կնա կարի, ես գնում եմ իմ երեխու պաշտպան։ Սիրեք ձեզ, հասի, հայրին, խփում ես
սուրիկի։ Հանգստացի Վիկա ջան, այդ ես եմ ասել որ ծեցի։ Ոնց թե, բայց ինչի համար։ Որովհետև ես ամբողջ կյանքը սուրիկին մեծացրել եմ բամբակների մեջ։ Ինչ ուզել արել է, ոնց ուզել է արել եմ։ Մի խոսքով լրիվ մամայի բալա է։ Ես ես վերջերս զգացել եմ որ սխալ եմ վարվել։ Իմ տղեն պետք է տղամարդ մեծանա ու ես հիմա իմ սխալը ուղում եմ։ Բայց հայրո, ո՞վ սպանի։ Հոգիս չի որ դա սպանի, Վիկա ջան։ Այսինքն գիժա, բայց չի սպանի։ Եվ հետո ասեմ քեզ, ծեծը տղամարդու համար է։ Թող ծեծ ուտի, որ աչքը կուշտ լինի, այսինքն աչքի տակը։ Կպի, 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 այդանց։ Քանի հազար անգամ ասեմ, սապոնը ձերից ձեր չեմ փոխանցում, հետիկ շատ վատ նշան է։ Ուզում ես, որ Վիկայի հոր ախրանիկներն էլ գան, մեզ լավ տպեն ու իրար ձեր փոխանցեն։ Ձերդ կտրի այո արագաչապ, թող մեր կյանքով հանգիստ ընթանանք էլի, առավոտից կռ-ակռ, կռ-ակռ, ներանք է կռոցի տուգանքները մուծելը վարդեն։ Արստելանա, կանով են ճոգելիք ձերը մար չաստարա, էլի սաշկավա, դե կլնում։ Ոչ միկեր, պարոն ավակ հայրո, ձեր բոլոր հրամանները կատարված են։ Պարոն հայրո, տները մաքրված են, պոշիները շնջված են։ Կապահանները լվացած են, ջրերը խմված։ Լավ ապե, այդ դնե վալին, լսի ինչ եմ ասում, ես էլ ճապին գալուս մը տաքսիստ է, լավ դեմս իջել եմ սրահականջները կտրել եմ։ Կարմս տնգացը հետևից ես ես մի քանի օր պտի մնամ ստե, միջև էտ իրավաբանս էտ գործերը թղթերը հավակին, վկալներին կտնի, դատավորին համոզի, էտ գործը ջրի ջուրը խմի, եղավ արա։ Որոշումն է հայրո ջան, ուզես ստեղ պաղկվիք, ուզես ընկերներիցդ մեկի տունը պաղկվիք։ Չէ ապե, ես ստեղ կմնամ, դկեր տեսեք ինչ եք անում, հացի տասով կարեք, սովաս խրխրում եմ։ Սիրեք ձեզ, ես աֆերիստին այնքան երես տվեցիք, որ որոշել է արդեն ստեղ տնավորվի, հա? Չէ, Վիկա ջան, մարդը պարզապես սոված է, եկել է մի կտոր հաց ու թե երկու օրից գնա։ Երկու օրից? Ուրեմն լսեք ձեզ ինչ եմ ասում, եթե այսի մի ժամից տեյս չգնաց, ես զանգում եմ պապայիս, գալիս է սրանց տեյից արտաքսի։ Պետք չի զանգել Վիկա ջան, մինչև քո զանգելը ես արդեն զանգել եմ հոգեբուժարան, որ գան սրան հավաքեն տանեն ստեղից ու պրծնեն իսկականից։ Վերջապես, Սիրեք ձեզը, վերջապես այդ խիղճը քո մեջ մեռա, այ հիմա նմանվեցիր իմ պապային, իսկական հարուստ ես։ Ձեռդ ես մի քիչ թե, որ մեջ կտպա ես ապորատ։ Ալո, Քաղմասից ա։ Դուրի ես խոսամ էլի Սիրակ ջան։ Ալո, բարև ձեզ, Քաղմասից ա։ Ուզում եմ ճիշտ մի քիչ։ Ալո, ներողություն, Քաղմասից ա, չէ՞։ Գիտեք, ես զանգել եմ այսօրվա այդ տաքսիստի դեպքի հետ կապված, այն որ ակաժները կտրել են։ Հա, ես շատ կարևոր տեղեկություն ունեմ ձեզ հայտնելու հանցագործի վերաբերյալ։ Ինչի՞ չտողը ձեր խոսա։ Աղջալու փորձանք չէ։ Ես էլ քող չեմ զանգել Քաղմաս։ Արեց ինչ լավ ասեք սարկե, իմանա ասպեն միշտ կգամ ստե ասկուտ եմ ծավը տանը մեր։ Անուշերի հայրո ջան, իմ տանը, այսիքն մեր տանը, ինչ եմ ասում է, քո տանը երբեք անհան հասկին եմ ծավը տանը։ Մամա ջան, կարծիքից եկել է, ես վախենում եմ։ Սիրեք ձեզ, ա՞, բա ասում էիք զանգել եմ հոգեբուժարան, բա խի սրան ոստիկանը տարավ։ Ոստիկանը։ Ախր այդ ցավը տանեմ, ես գիտեմ, որ դու կրթված, գրագետ, ինստիտուտ ավարտած աղջիկ ես։ Այո, հետո,
Նյուժելի դու չգիտես, որ հիմիկվա հոգեբուժարանի բժիշկները ոստիկանական ֆորմաներով են ֆրֆրում։ Այլոն որ սպիտակ խալաթով մարտեսավ կարող ենք իրան վնաս տալ։ Բժիշկները ստիպած մասկիրովկա են եղել, որ կարանան հիվանդին բռնեն ու տանեն։ Հասկացա՞ր։ Ինչ եք ասում։ Բայց քո ազիզ արևը մի երթվում, Վիկա ջան, ինչ ունեմ քեզ խափելու։ Մաչը շնորհակալ ենք ինֆորմացիայի համար։ Խնդրեմ, բժիշկ ջան։ Բարով ոստիկան, հարսը սա, հղիության ընթացքում որտը շեղումները առաջացել դալտոնիկա ֆորմիկը չի տարբերում։ Ենք, հրավիության։ Սուսան, արի ես սար հավքի քանի հայրիկը չի եկել։ Սիրակ, նոր կուխնյայում ձերիցս աղաման ընգավ ճարդվեց աղթավես գետնին։ Ճիշտա, խաչ արել եմ, սիրտել եմ արել, քյապել եմ արել, ղարել եմ արել, բայց սիրտս լավան չի վկայում, կտենաս կռիվալնելու էսօր, այ կտենաս կռիվալնելու էսօր, կռիվալնելու։ Հերիքա կռաս, էլի այդ պայվուր, ես չեմ ասկանում ես տունա թե աղրավի բուլ։ Հայրոյտում։ Լա, էլում միլոնանոց հարսիկնա գալի։ Վիկա ջան, ես փորդ ինչի ասենց կլորացել բալես։ Կարող է, խինկալի ես կերել, վկնել ես։ Սիրակ, Վիկան հղի է։ Լուրջ ես ասում։ Հա։ Այ բա շուտ աս, այ Սուսան ջան, բաշներս լուս լնի, այ ցավը տանեմ։ Սիրեք ձեզ, վաղը աղբորս ծնունդն է։ Ինչ ես ասում։ Ես ուսուրիքն էլ մտածում ենք ինչ արնենք նվեր։ Ասեմ Վիկա ջան, մի րոպե մտածեմ պատվալում ինչ կա։ Հա, վիսկի նվիրեք, վիսկի։ Ինչ վիսկի, պապ։ Շատ թանկանոց վիսկի, գինը չեմ ուզում ասեմ, որ ասեմ կարողա ոչ միայն մորդ ուշքը գնա, այդ ձերն էլ հետը։ Իսկ հետաքրքիր է, ինչ արժեքի է այդ վիսկին։ Չէի ուզում ասեի, բայց ստիպեցիք։ Պատրաստ եք։ $2,000,000։ Ապրես Վիկա ջան, ցավը տանեմ, դիմացար, դու պինդ աղջիկ ես, թե չէ սուրիկը մորնա քաշել։ Տեսա ճռռկ։ Սիրակ, եթե ուզում ես հայրոյի աղբոր փողերով Վիկայի աղբորը լավություն անես, հա։ Սուսան, քո ուղեղը ոնց որ Սևանի Սիգլնի, գնալով պակասում ենք։ Հարուստները իրար այսպես պանտովի նվերներ են նվիրում։ Ստեղ հարցը նվերը չի, այստեղ գինն է, գինը։ Չհասկացես Սիրակ, այս աղբորս վիսկին ուզում էի քմեք ինձ թաղնես վիսկին, հա այրա։ Բայց դու չհամաչեցիր հայրո ջան, հա։ Ուրեմն ես քո մոտ ալկաշի տպավորություն եմ թողել, հա։ Էդ էլ իմ լավությունը, պատվալից բերեմ, փոշիները մաքրեմ, բան, դու էլ գաս վրես մունատ գաս։ Ես ամաչում արա, հորը թայ մարդ եմ, գոնես պարիկիցս ամաչում։ Ալամապը ներող դե, հա։ Որ ցինը կսնում ես ու մտ ծնունդ ունեմ գնալու, ես իսկին չտան, այ լավ է նվեր, ի՞նչ կասես ինձ։ Չէ, չէ, դա մի դար։ Հա։ Լսիր, ասեմ։ Հերիք չես տանը ինչ կար գրեցի տար, այ։ Հիմա էլ ախորես ուտի թանկ նվերն ես տանու, այ ստական։ Թողնա։ Անա ցինը, արա սա արդիդ քաշում ես ցիտակ կոշիկներից խորովը սարկեմ, արդի խորովը ակնը ուտի կփում։ Այ, հայ, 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 ջան, ցավական։ Չէ, մի հատ ուտի, մի հատ ուտի։ Ասի քուրտի չեմ ասում, այդ հարցը քոր բաբակու ծալապակած է, ներդեմ ջան։ Բայց այդ ինչ կապուլի դու մտի խմել ես դրա։ Ախպերս ես գիտեմ որ դու շատ գրակ ես, ասացող դիրտ ու ներող ազատ։ Այո, այո, բայց դի կապ ճունի դու ես մտի խմել դրա։ Ջան, լս ինչ եմ ասում ցավական, ուրեմն ես տվես այդ մի ամիտա ծանոթացել ես անարակի։ Հələ մի անգամից հեացավ ցավական, ես չհասկացա ինչ եք ասում դե։ Հետո ես մնաց բրեկներս հիմա, ճոգում ես ասինքե թորան խաթեր մենք հանդուրժում ենք, էլի ներող եղի, ներնեմ ջանիդ։ Պաստորին ուզում ես ասել դա հարսդ քփո, ես իրան։ Հա հայրո ջան, տենցա որ կա, ցավը տան։ Չեմ կպած, այո, սպիրորա։ Ների հայրո ջան, ների։ Հա, մռացա ասեմ։
Այսքան ժամանակ չենք ասում, հիմա ասում եմ։ Այս տունը քոնը չի։ Այս տունը մեծահարուստ Սիրակ Խապլանյանի տունն է։ Թող գնաս տեղից։ Թե չէ հենց հիմա կզանգեմ իմ մեծահարուստ հոր ախրանիկներին, կգանցնեմ գլուխդ ստեղ կփշեմ, եղա՞։ Այ խփնված։ Որս Սիրակ փաստորեն ճիշտ է իր ասում, ես հարցը լրիվ խփոյա։ Ո՞նց կարող քո նման համբալը մեծահարուստ լինի։ Ասում եմ, կզանգեմ հորս ախրանիկները կգան։ Տեսար, տեսար սաղ իրատեղ ընկավ, սաղ իրատեղ ընկավ։ Ապելան ես էլ կանիսնը հոր ախրանիկները չեն եկե գլուխը չարտը։ Մի խնդա, Հայրո ջան, քո գլխին կգա։ Ապը ճիշտ ասում արանգին։ Նա ապը ժանյա։ Հայրո ջան, սար մոնստրա դեմը պահեցի։ Մախա եկնիկը տեսար տարզանչուկն է, կարում են։ Սուսան, լավ պրծանք, մատաղ ունենք անելու, էն էլ երկու հատ։ Սիրակ, այսօր դեկտեմբերի 31-ն է, ու ինչ ես պատրաստվում անել։ Սուսան, հրմյան շուրջը նայի, դու ստե ծախելու բան տենում ես։ Ինչ կար չկար, ծախինք լեցինք Վիկայի փորը։ Վիկա ոնց որ կազինոյի ապարատ լինի։ Մենակ ուտում ա։ Վայ, բարև ձեզ, հազար բարով եք եկել, ձեր օջախ։ Ոխ, չույ, Շեղզադե։ Չհասկացեմ, սուրը տան, վեշ, մեշը, մեբել, մուգուլը, հայրը։ Այգո պախպեր ասեմ չես ավատա ծավը տանը, են պատի կախած են պարսկական խալին հիշում ես, ավրիկական ծեցեն է կերան, ախպրոչիս մեզ ծեցեն է, են պատի կախած են Այվազովսկուն նկարում են ախպրջան, հետ էլ շոքից գոլոր շացավ, էլ չեմ ասում մաշնեքը տնեղացան գնացին, կկուն արտագաղթեց, փողջը տպողում էր արտագաղթել էր, էլ տելևիզրի դեմի դերը դաշնամուրը բանել է ռադիոցեից ճառագայցեց դարը բաժակ, Երբ ես ստեղ չեմ մնում, փոխանակ տանը տիրություն անես, վեշն ես տանում ծախում ուտում, հա հայրո։ Չէ, հակո պախպեր, քո թանկ ազիս արևով եմ երդվում, ինչ ունեմ խապելու, ատես չի Սինակ, ասա։ Պարոն Հակոբ, գիտեք, ճիշտ ասած ես ձեր անձնական ընտանեկան գործերն ա, ու իմ խառնվելը իզուր ա, էլի, ես իհարկե գիտեմ, որ դուք շատ կրթված, գրագետ, ինտելիգենտ ու կյանքտեսած անձնավորություն եք, ու բնական հա չեք հավատա, որ ասենք կկուն կարա արտագաղթի կամ դաշնամուրը ծնդի դառնաբաժակ, ես բան չկա, բայց ես չէի ուզենա, որ ասենք դրա պատճառով դուք կոնֆլիկտ ունենաք, չարժի։ Արժի, էն էլ ո՞նց արժի, արա հայրո, հերիք չի վեշերը տանում ծախում ես, ուտում ես, արա մի հատ է խաբում ես ինձ։ Այդ դու գիտես ես ինչ եմ անում եմ մարկանց է, դով ինձ խապումա։ Ու գիտեմ, որջ գիտեմ անում եմ անում եմ։ Կարի գնացի գուրի եմ։ Ասիրյան ահ! Աման, ինչ մեղք էր, խեղջ տղա, տենաս քանի տարեկան կլներ, Սիրակ։ Կլներ մի 30-35 տարեկան։ Ափսոս։ Բայց դե ինչ անես Սուսան, կյանքա։ Հազար ափսոս։ Ափ, Վիկայի ծավերը բռնել ա։ Յա։ Ծավերը բռնել ա։ Հա, հա, այս ինչ կփնել ա կապել ես։ Օսկոս, ծավ մանալ ես։ Վերջապես։ Վերջապես թորս ծնվեց եւ Վիկայի հերը իր խոստումը կատարեց։ Այ փարկը շատ բուտա։ Ուզ բան արեք, շուտ արեք, հավաքվեք, վեշ մեշով դասավորեք, ես էլ գնամ բանկից այս քարտի սախփողերը քեշանեմ, գամ ու մենք առաջին պատահած ռեյսով թռնենք։ Դրանից հետո Մալդիվներ, Դուբայներ, Եվրոպաներ ու Ամերիկաներ, ներվախոսներ։ Շուտ արեք։ Փարկը շատ բուտա, փաղմալի։ Thank you.
փողկար։ Խոսա, ի՞նչ ա եղել։ Բանկներ փակ։ Սիրակ, դե խոսա, հեսա ինֆարկտ կստանամ։ Վայ։ Գնացի բանկ։ Հա։ Ասեցի այդ քարտի մեջ բոլոտ տվեք, որ հանեմ։ Ասեցին, որ մինչև տերեխն չափած չդառնա, փողը չէ կարող հանեք։ Ջան։